Դեկտեմբերի 15-ին Ռուսաստանում վերջին տարիների ընթացքում աշխատանքային պարտականությունները կատարելիս զոհված կամ սպանված ծրագրողների հարազատները մասնակցում էին նրանց հիշատակին նվիրված միջոցառմանը։ Մոսկվայի ժուռնալիստների տանը ներկայացվեցին խորհրդային միության փլուզումից մինչև հիմա լրագրողների նկատմամբ բռնության և խոշտանգումների դեպքերը։ Արտակարգ իրավիճակներում աշխատող լրագրողների կենտրոնի տվյալների համաձայն 1993-ից ի վեր ռուսաստանյան ավելի քան 50 լրագրողներ են զոհվել։ Առանց կայացած և լուրջ լրագրության պետությունը չի կարող իրականացնել իր քաղաքացիների իրավունքների լիարժեք պաշտպանությունը, նշել է Ռուսաստանի լրագրողների միության քարտուղար Նադեժդա Աշգիխինան։ Խոսելով առանձին միջադեպերից, նշվեց 1994-ի հոկտեմբերի 17-ին մոսկովյան հայտնի թերթերից մեկի լրագրող Դմիտրի Խոլոդովի սպանությունը։ Նրա մայրը Զոյա Խոլոդովան, որ նույնպես մասնակցում էր միջոցառմանը, նշեց, թե իր կարծիքով իշխանությունները նպատակ չունեն բացահայտելու գործի մանրամասները։ Փաստն այն է, որ որդու սպանության վերաբերյալ քրեական գործը շարունակվում է պարտարկվել իշխանությունների կողմից։ Խոսվեց նաև մեկ այլ հայտնի լրագրող 2006-ի հոկտեմբերի 7-ին սպանված Աննա Պոլիտկովսկայի դեպքի մասին։ Պոլիտկովսկայան լրագրողական հետաքննությունները իրականացնում Չեչնիայում տեղի ունեցող պատերազմի ընթացքում և դրանից հետո երկրում տեղի ունեցող քաղաքացիական սպանությունների վերաբերյալ։ Մինչև մահը լրագրողն իր գործունեության համար շարունակական քննադատությունների էր ենթարկվում Կրեմլի և Մոսկվային մոտ կանգնած չեչնական ղեկավարության կողմից։ Արևմուտքում և Ռուսաստանի իրավապաշտպան խմբերի շրջանում մեծ աղմուկ հանած այս սպանության կազմակերպիչներն ու իրականացնողները շարունակում են անհայտ մնալ։ Պոլիտկովսկայից հետո ևս 7 լրագրողներ և մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող անձինք են սպանվել Ռուսաստանում, նրանցից և ոչ մեկի սպանության հանգամանքները դեռևս սպառված չեն։ Արսեն Խարությունյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։